Ողջ ուին հարգելի ուսանողներ, մենք շարունակում ենք ձեզ հետ ուսումնասիրել C# ծրագրավորման լեզուն եւ այսօրվա թեման է ցիկլերը, մուտք գործենք Visual Studio-ի միջավայր եւ ստեղծենք մեր հերթական պրոյեկտը։ Կրկին File, New Project։ Փորձենք մուտքագրել մեր պրոյեկտի անվանումը եւ ընտրենք Console Application տարբերակը։ Ցիկլեր։ Դեռ OK, մենք կստեղծենք մեր հերթական պրոյեկտը։ Փորձենք դասը սկսել երկու շատ կարևոր գաղափարներից՝ increment եւ decrement։ Խոսքը անշուշտ վերաբերվում է փոփոխականի արժեքը մեկով ավելացնելու կամ պակասեցնելու գործընթացին։ Այդ իմաստով նախ հայտարարենք պարզ փոփոխական, ենթադրենք int x-ը հավասար է 4-ի։ Ենթադրենք մենք ցանկանում ենք փոփոխականի արժեքը ավելացնել 1-ով։ Այս դեպքում մենք հնարավորություն ունենք գրելու հետևյալ հրամանը. x-ը հավասար է x գումարած 1։ Այս արտահայտությունը կարելի է բացատրել հետևյալ կերպ. x-ի մեջ պահել x-ի ընթացիկ արժեքին ավելացրած 1։ Քանի որ x-ի ընթացիկ արժեքը մեր դեպքում 4 է, կնշանակի մեր օրինակում x-ի մեջ կհայտնվի 4 գումարած 1։ Փորձենք կատարել console write line, որպեսզի համոզվենք, որ իսկապես արժեքը դարձել է 5։ Աշխատեցնենք ծրագիրը։ Ինչպես կարող եք նկատել, մենք էկրանին ունենք 5 արժեք, այսինքն փոփոխականի արժեքը իրոք ավելացել է 1-ով։ Այս գործընթացը, որի ընթացքում փոփոխականի արժեքն ավելանում է 1-ով, ընդունված է անվանել increment։ Բնականաբար գոյություն ունի նաև հակառակ իրավիճակը, եթե փորձենք հայտարարել 1 այլ փոփոխական, օրինակ int y-ը հավասար է 8, մենք կարող ենք նաև գրել y-ը հավասար է y հանած 1։ Սա արդեն կնշանակի, որ մենք փոփոխականի արժեքը պակասեցնում ենք 1-ով։ Հետևաբար կրկին console write line անելու դեպքում մենք կտեսնենք, որ փոփոխականն այլևս ունի 7 արժեք։ Նկատենք, որ փոփոխականի արժեքները ավելացնելու կամ պակասեցնելու համար կան մի շարք գրելաձևեր, որոնք երբեմն շատ ավելի կարճ են եւ հարմարավետ։ Որպես օրինակ, բացի x-ը հավասար է x + 1-ից, դիտարկենք մեկ այլ տարբերակ, ենթադրենք x + հավասար է 1։ Այս տարբերակի դեպքում նույնպես մենք ունենում ենք փաստորեն փոփոխականի արժեքի ավելացում 1-ով, որոնք կարող ենք համոզվել կրկին console write line-ի օգնությամբ, ընդրեմ նորից ունենք 5 արժեքը։ Սակայն բավականին ավելի կարճ գրելաձև է լինում, պլյուս այստեղ մենք ունենք շատ կարևոր առավելություն, որ մենք կարող ենք փոփոխականի արժեքը ավելացնել ցանկացած թվով, օրինակ միանգամից 54-ով։ Այս դեպքում 59-ը։ Իհարկե մենք կարող ենք նաև բազմապատկել ստացված արժեքը, ենթադրենք, եթե մեր օրինակում ստացվել է 59-ը, ապա մենք կարող ենք այն միանգամից բազմապատկել 2-ով եւ արդյունքը կրկին պահել x-ի մեջ, այսինքն x անգամ հավասար է 2։ Այս հրամանը նույնն է, ինչ մենք գրենք x-ը հավասար է x անգամ 2, այսինքն x-ի կրկնակի արժեքը կրկին պահում ենք x-ի մեջ։ Աշխատեցնելով ծրագիրը կտեսնենք, որ ունենք 118, այսինքն 59-ի կրկնակի արժեքը։ Բնական է, որ մենք ունենք նաև x բաժանած հավասար է գործողությունը եւ այսպես շարունակ, այսինքն բոլոր գործողությունները առկա են։ Մենք կարող ենք իրականացնել իհարկե նաև x հանած հավասար է 8, ենթադրենք եւ այլն։ Սակայն ինկրեմենտի եւ դեկրեմենտի համար, այսինքն փոփոխականի արժեքը 1-ով ավելացնելու կամ պակասեցնելու համար մենք ունենք եւս երկու տարբերակ։ Փորձենք այս հատվածը մեկնաբանել, որպեսզի մեզ չխանգարի կամ պարզապես հեռացնենք։ Տեսեք, մենք ունենք int x-ը հավասար է 4։ X-ի արժեքը 1-ով ավելացնելու համար մենք կարող ենք պարզապես գրել x ++։ Մեր օրինակում, եթե աշխատեցնենք ծրագիրը, կտեսնենք, որ քանի որ x-ը հավասար է 4-ի, այժմ այն կավելանա 1-ով, քանի որ այս հրամանը համարժեք է x-ը հավասար է x +1-ին, եւ բնականաբար մենք արդյունքում կստանանք 5։ Բնականաբար այս պահին մեր փոփոխականի արժեքը քանի որ 5 է, եթե մենք եւս 1 անգամ կանչենք x ++ արդեն նրա արժեքը կդառնա 6։ Եվ այստեղ շատ հետաքրքիր մի հանգամանք կա, որ բացի x ++-ից մենք ունենք նաև հակադարձ գործողությունը, այսինքն ++x, որը ի դեպ նույն նշանակությունը ունի։ Մեր դեպքում 15-րդ տողում, տեսեք, փոփոխականի արժեքը դարձել է 5, բնականաբար հաջորդ տողում այն դարձել է 6, եւ եթե եւս 1 անգամ գործողությունը կատարվի, մենք այստեղ իհարկե կունենանք արդեն 7 արժեքը։ Հավանաբար մեզ մոտ հարց է առաջանում, թե այս դեպքում ի՞նչ տարբերություն կա x ++ գրելու, թե ++x գրելու միջև։
Այս ամենը հասկանալու համար շատ կարևոր է իմանալ, որ այս երկու տեսակների միջև տարբերությունը առաջանում է բացառապես արտահայտություններում, այսինքն առանձին-առանձին կիրառելիս ոչ մի տարբերություն մենք ընդհանուր առմամբ չենք տեսնում։ Որպեսզի ասվածը ցույց տանք կոնկրետ պարզ օրինակով, ենթադրենք ունենք փոփոխական X-ը, որը հավասար է 4, և մենք ունենք նաև Y փոփոխականը int տիպի, որի մեջ այս անգամ մենք պահում ենք X++-ի արժեքը։ Եթե ուշադրություն դարձնեք, մենք ունենք շատ պարզ կառուցվածք. Y փոփոխականի ներսում մենք պահում ենք X++-ը։ C# համար այստեղ գործում են երկու տարբեր գործողություններ։ Առաջինը, փորձենք մեկնաբանությամբ գրել։ Առաջինը դա իհարկե հանդիսանում է Y-ը հավասար է X գործողությունը, եւ անմիջապես դրանից հետո երկրորդ գործողությունը կկատարվի, որը կլինի X++-ը։ Եթե մենք Y-ի մեջ պահենք X-ը, ապա բնական է, քանի որ X-ը 4 էր, կնշանակի, որ Y-ը նույնպես դարձավ 4։ Դրանից հետո, երբ X++-ը կատարվի, քանի որ X-ը 4 էր, արդեն կունենանք 5 արժեքը։ Հետևաբար, արդյունքում այս գործողությունների կատարման արդյունքում Y-ը դառնում է 4, իսկ X-ը, որը 4 էր, դառնում է 5։ Որպեսզի համոզվենք, եկեք console write line անենք նախ Y տիպը, ապա փորձենք բացատ թողնել եւ տպենք նաեւ X տիպը։ Աշխատեցնելով ծրագիրը կտեսնեք, որ Y-ը փաստորեն 4 է, այսինքն վերցրել է X-ի նախնական արժեքը, ինչպես որ ասվեց, ինչպես որ ցույց է տված այստեղ մեկնաբանության մեջ, իսկ X-ը ավելացել է 1-ով, այսինքն մենք ունենք 5 արժեքը X-ի համար։ Եթե մենք արտահայտությունը գրենք այլ տեսքով, օրինակի համար եկեք փորձենք այս հատվածը մեկնաբանել կամ ջնջել, ենթադրենք ունենք int Y-ը հավասար է արդեն ++X։ Այս դեպքում արդեն, եթե մենք փորձենք վերլուծել, կարող ենք ասել, որ գործողությունների կատարման հերթականությունը հետևյալն է. առաջին հերթին կատարվում է ++X-ը, երկրորդ հերթին Y-ի մեջ պահվում է X-ը։ Բնական է, որ ++X-ի արդյունքում նախ X փոփոխականը կդառնա 5, իսկ երբ արդեն Y-ի մեջ փորձում ենք պահել X-ը, Y-ը նույնպես կլինի 5։ Ասվածը փորձենք ցույց տալ արդյունքում, այսինքն console write line Y գումարած որոշակի բացատ գումարած X։ Այժմ աշխատեցնելով ծրագիրը կտեսնենք, որ մեր երկու փոփոխականները, այսինքն Y-ն էլ X-ն էլ ստացվել են 5 արժեքը։ Այսպիսով ++X եւ X++ գործողությունների միջև միակ տարբերությունը հանդիսանում է գործողությունների կատարման հերթականությունը։ Փորձենք դիտարկել արդեն ցիկլի գաղափարը, այսինքն փորձենք հասկանալ ինչ է իրենից ներկայացնում ընդհանրապես ցիկլը։ Պատկերացրեք, մենք ունենք խնդիր էկրանին տպել 0-ից մինչև 10 բոլոր թվերը։ Այս պահին մեր ունեցած գիտելիքներով մենք խնդիրը կարող ենք լուծել հետևյալ կերպ։ Նախ console write line-ը կանենք 0-ն, այստեղ մենք իհարկե կտեղադրենք բոլոր թվերը, այնուհետև console write line 1, 2, 3, 4, 5, 6, 7 եւ իհարկե հաջորդ երյակը նույնպես 8, 9 եւ 10։ Այսինքն, եթե մենք ցանկանում ենք էկրանին տպել 0-ից 10 բոլոր թվերը, մենք այս պահին կարող ենք պարզապես console write line-ի միջոցով 10 հրամանները մուտքագրել։ Իսկ ինչ տեղի կունենար, եթե մենք ցանկանայինք տպել ոչ թե 0-ից 10, այլ օրինակ 0-ից 1000 թվերը։ Բնականաբար, բոլորս հասկանում ենք, որ դա բավական ժամանակատար կլիներ մեզ համար։ Այդ իմաստով, բոլոր ծրագրավորման լեզուները, այդ թվում C#-ը, մեզ տրամադրում է ցիկլի օպերատորը կամ օպերատորները, որոնք հնարավորություն են տալիս նույն գործողությունները կատարել տարբեր անգամներ միանգամից տարբեր արժեքների համար։ Ստացվում է, որ մենք գրում ենք 1 անգամ հրամանը, սակայն մենք ունենում ենք դրա կատարումը այնքան անգամ, որքան որ մենք ցանկանում ենք։ Եթե ուշադրություն դարձնենք, մեր գրված հրամանի ներսում միակ բանը, որ փոխվում է, դա հանդիսանում է թիվը, այսինքն այն սկզբից 0 է, հետո 1 եւ այդպես շարունակ։ Այդ իմաստով մենք կարող ենք հայտարարել փոփոխական, որը կլինի 0, փորձենք ազատվել նշված կոդից, այսպիսով int x-ը հավասար է 0։ Գործողությունները պետք է կատարվեն, այսինքն x թվի արժեքը մենք պետք է փորձենք էկրանին տպել այնքան ժամանակ, քանի դեռ այն չի հավասարվել 10-ի։ Ծանոթանանք նախապայմանով ցիկլի օպերատորի հետ, որի տեսքը հետևյալն է. While այստեղ մենք կգնենք պայման x-ը փոքր հավասար է 10-ից։ Ինչ պետք է տեղի ունենա։ Բնականաբար մենք պետք է բարբերաբար տպենք x-ի արժեքը։ Եթե ուշադրություն դարձնեք, ինչպես է տեղի ունենում ցիկլի աշխատանք, այսպիսով մենք ունենք x փոփոխական, որի նախնական արժեքը 0 է։ Այստեղ մենք հարց ենք տալիս, քանի դեռ x-ը փոքր է 10-ից, պետք է տպել x-ի արժեքը։ Մեր դեպքում, քանի որ x-ը 0 է, բնականաբար այն փոքր է 10-ից, հետևաբար 0 արժեքը կրկին մենք ունենում ենք էկրանին։
Սակայն եթե մենք աշխատեսնենք, կտեսնենք, որ մեր համակարգչում խնդիր է առաջանում, այսինքն անվերջ շարունակ մենք ունենում ենք 0-ի ելքագնում, որը կոչվում է անվերջ ցիկլ։ Պաճառն այն է, որ x փոփոխականը սկզբում 0 էր եւ այն շարունակում է անդադար մնալ 0, հետեւաբար ցիկլը երբեք չի դադարում։ Մեր օրինակում, երբ x-ը սկզբից 0 է, բնականաբար յուրաքանչյուր քայլում, երբ տպում ենք x-ի արժեքը, պետք է նաեւ ավելացնենք նրա արժեքը 1-ով։ Այսինքն, գրենք x ++ Այսպիսով, առաջին քայլում x-ը 0 է, քանի որ 0-ն փոքր է 10-ից, մենք ելքագրում ենք նրա արժեքը, այսինքն 0-ն ելքագրում ենք էկրանին։ Այստեղ նշում կատարենք մեզ մոտ, սակայն հաջորդ քայլում x++-ի արդյունքում x-ը արդեն դառնում է 1։ 1 տիպը նույնպես փոքր է 10-ից, հետևաբար մենք ելքագրում ենք արդեն 1 տիպը էկրանին, իսկ հաջորդ քայլում x++-ի միջոցով այն դառնում է 2։ Բնականաբար այս գործողությունները տեղի ունենում այնքան ժամանակ, մինչև տիպը, այսինքն հերթական տիպը գերազանցի արդեն 10-ը։ Փորձենք աշխատեցնել ծրագիրը եւ համոզվենք, որ 0-ից 10 բոլոր թվերը հայտնվել են էկրանին։ Բնականաբար 10-ի փոխարեն մենք կարող ենք գրել որևէ մեծ տիպ, ենթադրենք 500 եւ կհամոզվենք, որ էկրանին հայտնվում են 0-ից արդեն 500 թվերը։ Բնական է, որ սա շատ ավելի կարճ գրելաձևը շատ ավելի հարմար։ While օպերատորը մենք անվանում ենք նախապայմանով ցիկլի օպերատոր։ Ինչու՞, որովհետև ցիկլի գործընթացը, այսինքն կրկնումների գործընթացը կազմակերպվում է նախապես ստուգված պայմանին համաձայն։ C# ծրագրավորման լեզվում մենք ունենք նաև head պայմանի օպերատոր, երբ կատարվում է գործողությունը եւ միայն նրա կատարումից հետո է ստուգվում պայմանական արտահայտությունը։ Փորձենք 0-ից 500 թվերը տպել կամ 0-ից 10 թվերը տպել արդեն head պայմանով ցիկլի միջոցով։ Այդ իմաստով մենք կրկին ունենք int x-ը հավասար է 0, ցանոթանանք head պայմանով ցիկլի գրելաձևին։ Նախ գրում ենք do, այնուհետև while եւ while-ի ներսում գրենք պայմանը, քանի դեռ x-ը փոքր հավասար է 10-ից, այս ստորակետ կկատարվի գործողությունների այն խումբը, որը մենք գրենք do ձևավոր փակագծերի ներսում։ Այսինքն ի՞նչ պետք է տեղի ունենա։ Բնականաբար էկրանին ելքագրվի x-ը եւ x-ի արժեքը ավելանա 1-ով։ Եթե աշխատեցնենք, կնկատենք, որ մենք կրկին էկրանին ունենք 0-ից 10 թվերը։ Բնականաբար այստեղ կարող է հարց առաջանալ, թե որն է տարբերությունը head պայմանով եւ նախապայմանով ցիկլի միջեւ։ Իհարկե տարբերությունը մենք գիտենք, որ head պայմանով ցիկլը նախ կատարում է գործողությունը, ապա ստուգում պայմանը, մինչդեռ պայմանական օպերատորը բնականաբար նախ ստուգում է պայմանը, այնուհետև կատարում գործողությունը։ Սակայն հետարքի տարբերություն կառաջանա այն ժամանակ, եթե մեր գրած պայմանական արտահայտությունը լինի սխալ։ Օրինակ, ունենք x-ը հավասար է 0 արժեքը, փորձենք գրել այնպիսի պայմանական օպերատոր, այնպիսի պայմանական արտահայտություն, որը սխալ է։ Օրինակ, քանի դեռ x-ը մեծ է 5-ից, console write line անենք, okay արժեքը։ Տեսեք, մեր օրինակում, եթե ծրագիրը աշխատեցնենք, կնկատեք, որ երբևէ okay տեքստը չի հայտնվում էկրանին, քանի որ մեզ մոտ x փոփոխականը փաստորեն 0 արժեքն ունի եւ այն երբևէ 5-ից մեծ չի լինում, հետեւաբար երբեք մենք էկրանին չենք տեսնում okay տեքստը։ Եթե նույնը փորձենք անել head պայմանով ցիկլի միջոցով, այսինքն do console write line okay, քանի դեռ x-ը մեծ է 5-ից, մենք կնկատենք, որ ծրագիրը աշխատեցնելուց 1 անգամ okay-ը հայտնվեց էկրանին։ Պաճառն այն է, որ head պայմանով ցիկլը կատարում է սկզբից գործողությունը եւ այնուհետեւ ստուգում է պայմանը։ Բնականաբար, անկախ x-ի արժեքից, մեր օպերատորը սկզբում կատարում է console write line okay-ը, այսինքն էկրանին հայտնվեց 1 անգամ okay տեքստը։ Հաջորդի ստուգվում է պայմանը, արդյոք x-ը մեծ է 5-ից թե ոչ։ Բնականաբար 0-ն 5-ից մեծ չէ եւ հետեւաբար ցիկլը արդեն դադարում է, այսինքն այլևս ցիկլային գործընթաց, կրկնումների գործընթաց տեղի չի ունենում։ Փաստորեն մենք արդեն հասկացանք, ինչ տարբերություն կա head պայմանով եւ նախապայմանով ցիկլերի միջեւ։ Այստեղ ուշագրավ է այն, որ ցիկլերից եւ ոչ մեկը չունի շատ լայն կիրառում, այսինքն ծրագրավորման գործընթացում շատ հաճախ կիրառում ենք պարամետրով ցիկլի օպերատորը, որն իր աշխատանքի սկզբունքով ներառում է նախորդ երկուսին եւ ունի ավելի լայն տարածում։ Փորձենք հասկանալ, ինչ է իրենից ներկայացնում արդեն պարամետրով ցիկլի օպերատորը։ Ենթադրենք, մեր խնդիրը շատ պարզ է, մենք ցանկանում ենք նորից տպել 0-ից 10 թվերը։ Պարամետրով ցիկլը for օպերատորն է հանդիսանում եւ նա կազմված է 3 մասերից, որոնք իրարից անջատվում են կետ ստորակետերով։ Առաջին հատվածում մենք հայտարարում ենք այսպես կոչված պարամետրը, սովորաբար այն նշանակում են i տառով, օրինակ int in հավասար է 0։ Սա նշանակում է, որ մեր ցիկլը սկսում է 0-ից։ Հաջորդ հատվածում մենք գրում ենք, թե ցիկլը մինչև որ պայմանը եւ մինչև որ պահը պետք է շարունակվի։ Մեր օրինակում մենք ցանկանում ենք տպել 0-ից 10 թվերը, հետեւաբար in փոքր հավասար է 10-ից։
Հաջորդին շատ կարևոր է հասկանալ ցիկլիկ քայլը, այսինքն 0-ից մինչև 10 ընկած հատվածում մենք քանի քայլով ենք գնում։ Եթե մեր նպատակն է տպել 0, 1, 2 շարքը, ապա բնականաբար ցիկլի պարամետրը, այսինքն i-ն, ավելանում է 1-ով։ Հետևաբար այստեղ մենք կարող ենք գրել i++։ Ձևավոր փակագծերի ներսում մենք արդեն միանգամից կարող ենք console write-line անել i փոփոխականի արժեք։ Ծրագիրը աշխատեցնելով մենք կտեսնենք, որ փաստորեն ունենք 0-ից 10 տվերը։ Ակնհայտ է, որ պարամետրով ցիկլի օպերատորը շատ ավելի հարմար է կիրառման համար եւ ունի շատ ավելի պարզ կառուցվածք։ Ենթադրենք, մենք ցանկանում ենք տպել ոչ թե 0-ից 10 բոլոր թվերը, այլ զույգ թվերը։ Եթե ուշադրություն դարձնենք, մենք գնացել ենք 1 առ 1 բոլոր թվերի վրայով։ Եթե մենք գնանք 2-2, բնականաբար արդյունքում կունենանք բոլոր զույգ թվերը։ Քանի որ i++-ը հանդիսանում է ցիկլի քայլը, մենք փոխարինենք նրան եւ կգրենք i + հավասարը 2-ս։ Ինչը նշանակում է ցիկլի քայլը ավելացնել 2-ով։ Այս օրինակում մենք կարող ենք աշխատեցնել ծրագիրը եւ կտեսնենք, որ էկրանին ունենք արդեն միայն 0, 2, 4, 6, 8 եւ 10 թվերը, այսինքն միայն զույգ թվերը, մինչեւ 10 ընկած։ Այժմ փորձենք մի քանի տարբեր բարձ թվային օրինակներում կիրառել պարամետրով ցիկլի օպերատորը։ Ենթադրենք, մենք ցանկանում ենք հաշվել բոլոր երկնիշ թվերի գումարը։ Փորձենք նախ հայտարարել փոփոխական s-ը կամ գումար դնենք նրա անունը, որին սկզբում կվերագրենք 0 արժեքը։ Քանի որ բոլոր երկնիշ թվերը գտնվում են 10-ից 99 հատվածում, մենք փորձենք պարամետրով ցիկլի օգնությամբ դիտարկել այդ հատվածը։ 10-ից մինչ 99 ներառյալ, բնականաբար 1 մեկական քայլով։ Ինչպես կարող եք նկատել, ցիկլի արդյունքում հերթով դիտարկվելու են բոլոր թվերը, այսինքն 10-ը, 11-ը եւ այդպես շարունակ։ Մեր նպատակն է յուրաքանչյուր քայլում գումար փոփոխականին ավելացնել հերթական թիվը։ Այսինքն ամեն անգամ ես կարող եմ ցիկլի ներսում գրել գումար պլյուս հավասարը եւ հերթական թիվը դա i-ն է։ Մեր օրինակում փաստորեն, եթե գումարը սկզբում 0 է, ապա ցիկլի առաջին քայլում i-ն հավասար է 10, քանի որ 10-ը փոքր է 99-ից, մենք կարող ենք գումարին ավելացնել 10-ը։ Այսինքն մեզ մոտ գումարը կդառնա արդեն 10։ Հաջորդ քայլում, երբ i++-ը տեղի ունենում, բնականաբար մենք գիտենք, որ i-ն դառնում է արդեն 11, եւ քանի որ 11-ը նույնպես փոքր է 99-ից, մենք գումարին ավելացնում ենք արդեն 11։ Քանի որ գումարը մեզ մոտ 10 էր, նրան էլ մենք ավելացնում ենք 11, փաստորեն այս քայլի համար ստանում ենք 21։ Բնական է, որ ցիկլի ավարտին մենք կունենանք բոլոր երկնիշ թվերի գումարը։ Փորձենք աշխատեցնել ծրագիրը, բայց մինչ այդ էկրանին իհարկե ելքագրենք console write-line գումար։ Այսպիսով բոլոր երկնիշ թվերի գումարը կլինի 4905։ Ուշագրավ է այստեղ այն, որ console write-line արտահայտությունը ես գրել եմ ցիկլից դուրս։ Հակառակ դեպքում, եթե ես արտահայտությունը գրեի ցիկլի մեջ, յուրաքանչյուր անգամ գումարվելիս մենք կտեսնենք նաև այդ արդյունքը։ Այսինքն մենք մի շարք թվեր էստեղ կունենայինք, եւ եթե բարձրանայինք վերև, մեր առաջին գումարիներն էին 10-ը, 21-ը, 33-ը եւ այդպես շարունակ։ Փորձենք անդրադառնալ նաև խնդրի մեկ այլ հատվածի։ Նո, այստեղ իհարկե մենք վերում ենք ցիկլից դուրս, որպեսզի միայն վերջնական արդյունքը տպենք էկրանին եւ ոչ թե ամբողջ ընթացքը։ Այստեղ շատ կարեւոր է, որ մենք նախապես հայտարարենք փոփոխական գումարը, որին տվել ենք 0 արժեք։ Իսկ ինչու մենք չենք կարող, օրինակ, պարզապես հայտարարել ինտ գումար եւ նրան գումարվել առաջին արժեքը։ Պաճառն այն է, որ առաջին քայլում, երբ i-ն հավասար է 10, մենք փորձում ենք գումարին, այսինքն գումարի եղած արժեքին ավելացնել 10-ը։ Եթե i-ն գումարը նախապես որևէ արժեք նրան վերագրված չէ, բնականաբար մենք այստեղ կունենանք խնդիր եւ արժեք չունեցող փոփոխականին չենք կարող որևէ բան գումարել։ Հետևաբար մենք ընդունում ենք գումարը հավասար է 0։ Փորձենք նաեւ գտնել բոլոր միանիշ թվերի արտադրյալը։ Այս իմաստով մենք կմեկնաբանենք նշված հատվածը։ Կրկին կհայտարարենք փոփոխական, ենթադրենք բեն։ Այս անգամ սակայն նրանք կվերագրենք 1, թե ինչու ես կբացատրեմ մի փոքր ավելի ուշ։ Նախ դիտարկենք բոլոր միանիշ թվերը, այսինքն int, in հավասար է 1-ից, in փոքր է 10-ից։ Նկատենք, որ կարող է գրել in փոքր է հավասար է 9-ից նաև տարբերակը, i++։ Այս անգամ մենք փորձում ենք b փոփոխականի մեջ բազմապատկել i արժեքը, այսինքն յուրաքանչյուր անգամ հերթական i թիվը մենք բազմապատկում ենք b-ով։ Փորձենք ելքագրել արդյունքը կրկին p-ն եւ աշխատեցնելով ծրագիրը կտեսնենք, որ բոլոր միանիշ թվերի արտադրյալը պատկերված է էկրանին։ Այստեղ շատ հետաքրքիր է այն հանգամանքը, որ մենք p փոփոխականի համար նախապես ընդունենք 1 արժեքը։ Փորձենք նրան տալ 0 նախորդ օրինակի նման,
Տեսնենք, որ վերջնարդյունքում մենք ունենում ենք 0 թիվը։ Պատճառն այն է, որ 0-ով բազմապատկելուց բնականաբար թիվը դառնում է 0։ Հետևաբար, եթե մենք արտադրյալ ենք հաշվում, կընդունենք p-ի համար 1 արժեքը, մնացյալ բոլոր դեպքերում իհարկե արդեն գումարի դեպքում օրինակ կլինի 0 արժեքը։ Փորձենք դիտարկել այլ օրինակներ։ Մասնավորապես եկեք հաշվենք կամ փորձենք լուծել հայտնի ֆիզբազի խնդիրը։ Ինչ է խնդիրը իրենից ներկայացնում։ Մենք պետք է փորձենք էկրանին տպել բոլոր երկնիշ թվերը, այսինքն 10-ից 99-ը գտնվող բոլոր թվերը։ Եթե հերթական թիվը անմնացորդ բաժանվում է 5-ի, ապա նրա փոխարեն մենք կգրենք ֆիզ տեքստը։ Եթե հերթական թիվը անմնացորդ բաժանվում է 3-ի, ապա նրա փոխարեն կգրենք բաս տեքստը։ Իսկ եթե թիվը բաժանվում է եւ 3-ի եւ 5-ի, ապա մենք նրա փոխարեն կգրենք ֆիզ բաս տեքստը։ Մնացյալ բոլոր դեպքերում մենք պարզապես կտպենք թիվը։ Որպեսզի կարողանանք խնդիրը լուծել, եկեք առաջնահերթ տպենք բոլոր երկնիշ թվերը էկրանին, այսինքն՝ որ int in հավասար է 0, int փոքր հավասար է 99-ից, այսինքն երկնիշի դեպքում բնականաբար 10-ից կսկսենք i++։ Էկրանին տպելու համար պարզապես console write line եւ key մուտքագրենք, աշխատեցնելով ծրագիրը կտեսնենք, որ մենք ունենք բոլոր թվերը, որոնք մեզ մոտ առկա են, այսինքն բոլոր երկնիշ թվերը։ Բնականաբար 10-ը, քանի որ բաժանվում է 5-ի, այսինքն բաժանվում է 5-ի անմնացորդ, մենք նրա փոխարեն պետք է տպենք ֆիզ տեքստը։ 12 թիվը բաժանվում է 3-ի անմնացորդ, հետևաբար նրա փոխարեն կտպենք բաս տեքստը, իսկ օրինակ 15-ը բաժանվում է եւ 3-ի եւ 5-ի, հետևաբար նրա փոխարեն արդեն կտպենք ֆիզ բաս տեքստը։ Սկսենք վերջին հատվածից մեջ խնդրի, այսինքն ես կարող եմ ավելացնել պայմանական արտահայտություն, եթե հերթական թիվը, այսինքն in անմնացորդ բաժանվում է 3-ի անմնացորդ, այսինքն եւ in անմնացորդ բաժանվում է 5-ի, նրա փոխարեն ես կգրեմ console write line օրինակի համար fizz bas text-ը։ Փորձենք հակառակ դեպքը նայել։ Հակառակ դեպքում այստեղ else if, եթե թիվը միայն 3-ի է բաժանվում անմնացորդ, նրա փոխարեն մենք կտպենք bas text-ը։ Հակառակ դեպքում, եթե թիվը միայն 5-ի է բաժանվում անմնացորդ, ապա նրա փոխարեն մենք իհարկե կտպենք fizz text-ը։ Բնականաբար բոլոր մնացյալ դեպքերում, այսինքն բոլոր մնացած դեպքերում մենք կտպենք պարզապես թվի արժեքը։ Այսպիսով, եթե թիվը բաժանվում է եւ 3-ի անմնացորդ եւ 5-ի, ապա մենք տպում ենք fizz bas text-ը։ Եթե թիվը բաժանվում է միայն 3-ի անմնացորդ, մենք տպում ենք բաս տեքստը, եթե 5-ի անմնացորդ տպում ենք ֆիզ տեքստը, բոլոր մնացած դեպքերում տպում ենք թվի արժեքը։ Փորձենք աշխատեցնել ծրագիրը եւ վերևից ստուգենք։ Ուրեմն նախ մենք ունենք 10-ի փոխարեն ֆիզը, 11-ը տպվել է այնպես ինչպես որ կա, 12-ի փոխարեն բազը, 13, 14 եւ 15-ը, քանի որ եւ 3-ի է բաժանվում եւ 5-ի, նրա փոխարեն մենք ունենք արդեն ֆիզ բաս տեքստը։ C# ծրագրավորման լեզվում մենք կարող ենք ունենալ մի քանի ցիկլերից կազմված համակարգեր, որոնք կոչվում են ներկառուցված ցիկլեր։ Այսինքն մեկ ցիկլի ներսում մենք կարող ենք ունենալ մեկ այլ ցիկլ, որը կրկին կաշխատի։ Փորձենք հասկանալ, թե ներկառուցված կամ ներդրված ցիկլերը ինչպես են աշխատում ընդհանրապես ծրագրավորման մեջ։ Նախ գրենք պարզագույն ցիկլ for int in հավասար է 0, որը միջև 5-ը կկատարվի, եւ նրա ներսում փորձենք հայտարարել մեկ այլ ցիկլ, սակայն այստեղ i-ի փոխարեն բնականաբար կօգտագործենք այլ փոփոխական, որպեսզի խնդիրներ չառաջանա։ Ուրեմն int j-ին տրկին հավասար է 0, j-ին փոքր է 5-ից, j++։ Փորձենք ելքագրել i-ի փոփոխականի արժեքը, այստեղ բացատ դնենք եւ j-ի փոփոխականի արժեքը։ Արդյունքում մենք ունենանք թվերի երկուսյուն, եթե ուշադրություն դարձնեք, առաջին սյան մեջ ներկայացված է i-ի փոփոխականի արժեքը, երկրորդում արդեն j-ին։ Բնականաբար սկզբում, ինչպես կարող եք նկատել, i փոփոխականը ընդունել է 0 արժեքը։ Ընդունած այդ արժեքի համար ներքին ցիկլը կատարվել է ամբողջությամբ, քանի որ երկրորդ սյանը դուք տեսնում եք 0, 1, 2, 3, 4 արժեքները։ Այսինքն j ցիկլը ամբողջությամբ կատարվել է։ Եվ երբ որ ներքին ցիկլը ավարտվում է, այսինքն այս հատվածում, երբ որ ավարտվում է, բնականաբար մեզ մոտ i փոփոխականի արժեքը ավելանում է 1-ով, այսինքն մենք կրկին արդեն i-ի համար 0-ի փոխարեն ունենք 1 արժեքը։ Երբ in դառնում է 1, կրկին ներքին ցիկլը ամբողջությամբ է կատարվում, այնուհետև in դառնում է 2 եւ այդպես շարունակ։ Այսինքն կարելի է հետեւություն անել, որ ընդհանուր առմամբ մեր ներկառուցված ցիկլը աշխատելու է 5 անգամ, 5, այսինքն 25 անգամ։ Հետևաբար, եթե console write line փաստորեն i+j փոխարեն ես պարզապես փորձեի աստղանիշ ելքագրել,
մենք կնկատենք, որ մենք փաստորեն կոնսոլ write-line-ի դեպքում ունենք 25 աստղանիշներ իրար տակ։ Փորձենք ազատվել նաև line հատվածից։ Կնկատեք, որ 25 աստղանիշները հայտնվել են իրար կողք։ Քանի որ i փոփոխականը վերցնում է 0 արժեքը եւ նրա համար ամբողջ ներքին ցիկլը կատարվում է, ապա բնական է, որ միայն ներքին ցիկլը, եթե մենք ուշադրություն դարձնենք միայն g ցիկլին, կնկատենք, որ նա 0-ից 5, այսինքն ընդամենը 5 անգամ է կատարվում։ Բնական է, որ եթե յուրաքանչյուր նրա կատարվելուց հետո մենք տողա դարձանենք, այսինքն պարզապես console write-line գրենք, ինչ տեղի կունենա։ Յուրաքանչյուր 5-ը կհայտնվի մեկ ընդհանուր տողի վրա։ Եթե աշխատեսնենք, կնկատենք, որ մոտավորապես ուղղանկյան պատկեր է ստացվում։ Այստեղ իհարկե կարող եք աստղանշից հետո որոշակի բացատ թողնել, որպեսզի քառակուսում մոտ ինչ-որ բան ստանանք, այսինքն կարելի է ասել, որ i ցիկլը միշտ ցույց է տալիս տողի համարը, այսինքն 0-րդ տող, առաջին, երկրորդ եւ այլն, իսկ g-ն ցույց է տալիս այդ տողի հերթական տարերը, այսինքն փաստորեն ընթացիկ մեր արժեքները։ Եթե փորձենք օրինակ մի փոքր ավելի մեծ հատված վերցնել, ասենք 15, կարծում եմ ավելի նկատելի կլինի այն պատկերը, որը մենք փորձում ենք ստանալ։ Եթե մենք իրոք ընդունենք, որ i-ն, այսինքն i փոփոխականը ցույց է տալիս տողը, այստեղ մեզ մոտ նշում կատարենք, իսկ g-ն ցույց է տալիս սյունը, ապա մենք կարող ենք այնպես անել, որպեսզի մեր քառակուսին լինի դատարկ, այսինքն միայն եզրագիծը լինի աստղանիշ, իսկ ամբողջ ներսում գտնվող հատվածը լինի դատարկ։ Բնականաբար, եթե մենք ուզում ենք միայն եզրագիծը լինի աստղանիշ, դա հանդիսանում է առաջին հերթին 0-րդ տողը, վերջին տողը, որը մեր մոտ 14-րդը կլինի 0-ից հաշված, 0-րդ սյունը եւ իհարկե 14-րդ սյունը։ Փորձենք գրել պայմանական արտահայտություն։ Եթե i-ն հավասար է 0 կամ i-ն հավասար է 14 կամ g-ն է հավասար 0 կամ g-ն 14, բոլոր այս դեպքերում մենք իհարկե տպում ենք աստղանիշ։ Else, այսինքն բոլոր մնացյալ դեպքերում մենք իհարկե օգտագործելու ենք բացատ։ Այսինքն, եթե կլինի 0-րդ տողը վերջին տողը կամ 0-րդ սյունը եւ վերջին սյունը, ապա մենք օգտագործենք աստղանիշ։ Բոլոր մնացյալ դեպքերում մենք օգտագործենք բացատ։ Փորձենք աշխատեցնել ծրագիրը։ Այստեղ կարծում եմ, որ console write line-ի փոխարեն պետք է write լինի, որպեսզի տողադարձ չլինի, դիտարկենք կրկին։ Եվ իհարկե մենք հաշվի առնելով, որ յուրաքանչյուր աստղանշից հետո մենք ունենք փաստորեն բացատ, այստեղ բացատների քանակը 2 անգամ կդնենք։ Այսպիսով մենք փաստորեն ստացանք դատարկ քառակուսու պատկեր։ Այսինքն դատարկ քառակուսի ստանալու համար ընդհանրապես անհրաժեշտ է ստուգել միայն 0-րդ եւ 14-րդ տողում նկարել աստղանիշ, 0-րդ եւ 14-րդ սյան մեջ նկարել աստղանիշ։ Բոլոր մնացած դեպքերում մենք փաստորեն դատարկ ենք թողնում ամբողջ տարածքը։ Եթե հատրենք, մենք ցանկանում ենք մեկ այլ պատկեր ստանալ, որը հանդիսանում է օրինակ երանգյունը։ Երանգյան դեպքում, եթե մենք փորձենք դες այդ պատկերի կառուցման ուշադրություն դարձնել, կարելի է ասել, որ մենք ունենք հետևյալ օրինակը, պատկերացրեք։ Այստեղ մենք փորձենք առանձին տարբերակով նկարել, այսինքն առաջին տողում մենք ունենք 1 աստղանիշ, այնուհետև 2 աստղանիշ, 3, ենթադրենք, հետո օրինակ 4 եւ այսպես շարունակ։ Այսինքն կարելի է ասել, որ 0-րդ տողում մենք ունենք 1 աստղանիշ, առաջին տողում 2 եւ կարելի է ասել, որ i-րդ տողում մենք ունենք i+1 աստղանիշ։ Այսինքն, եթե փորձենք 2 ցիկլի օգտությամբ պատկերել, ինչ տեղի կունենա։ Փորձենք նախորդ օրինակը շարունակել. i-ն հավասար է 0, i-ն փոքր է 10-ից։ Այստեղ փորձենք դերը մուլկագրել i++։ Բնականաբար մեր i ցիկլը աշխատում է 10 անգամ, հետևաբար եթե մենք այստեղ մուլկագրենք եւս 1 ցիկլ, որը սկսի 0-ից, սակայն g-ն այստեղ պետք է փոքր լինի i+1-ից, որպեսզի յուրաքանչյուր տողում մենք կարողանանք ունենալ 1-ով ավելի աստղանիշներ։ Այստեղ իհարկե արդեն օգտագործենք console write աստղանիշ եւ իհարկե բնականաբար տողադարձը պարտադիր հանգամանք է։ Եթե աշխատեսնենք, կնկատեք, որ մենք ունենք արդեն երանգյան պատկեր, այսինքն երբ i-ն հավասար է 0, մենք գնում ենք մինչև i+1 հատ աստղանիշ, այսինքն 1 հատ աստղանիշ։ Եթե i-ն օրինակ լինի 5, մենք պետք է դնենք փաստորեն 6 հատ աստղանիշ եւ այսպես շարունակ։ Որպեսզի մենք ամփոփենք ներկառուցված ցիկլերի մեր օրինակները, փորձենք պարզապես էկրանին տպել բոլորիս հայտնի բազմապատկման աղյուսակը, որը սկսում է 1-ից եւ գնում է մինչև 9-ը։ Այսպիսով փորձենք էկրանին տպել բոլորիս հայտնի բազմապատկման աղյուսակը, որը սկսվում է, ինչպես արդեն նշեցի, 1-ից եւ ավարտվում է 9-րդ թվով։ Որպեսզի էկրանին բազմապատկման աղյուսակը ունենանք, նախ դիտարկենք ցիկլ
սկսած 1-ից մինչև 9 ներառյալ i++, այնուհետև մենք այստեղ կօգտագործենք նաև մեկ այլ ցիկլ, մասնավորապես for int g-ն հավասար է 1-ից, g-ն փոքր հավասար է 9-ն է, g++։ Յուրաքանչյուր տողում մենք ցանկանում ենք էկրանին փաստորեն ունենալ այսպիսի արտահայտություն. I թիվը, այսինքն առաջին թիվը, ապա թարթերի մեջ բազմապատկման նշան, ապա G թիվը, կնշանակի օրինակ 1 անգամ 1 ենթադրենք եւ այն պետք է հավասար լինի, այսինքն այստեղ գումարում ենք հավասարի նշան եւ իհարկե դնում ենք անհրաժեշտ արդյունք, այսինքն I անգամ G։ Այստեղ փորձենք նորից console write-line անել, որպեսզի տեսքը շատ նման լինի մեր ուզածին։ Ահա։ Ինչ արդյունք մենք ստացանք, այսինքն առաջին տողում, առաջին սյանի մեջ դուք i փոփոխականի արժեքն եք տեսնում, որը սկզբում 1 է։ Եվ քանի որ g-ի ցիկլը ամբողջությամբ է կատարվում, այսինքն 1-ից 9 ներառյալ, մենք ունենում ենք 1 անգամ 1, 1 անգամ 2 բոլոր տարբերակները։ Այսինքն ստա 1-ի աղյուսակը կհանդիսանա, հաջորդ տողում 2-ի աղյուսակ ունենք, 3-ի աղյուսակը եւ այսպես շարունակ։ Այսինքն մենք պետք է այստեղ շատ կարևոր նշանակություն տանք այն հանգամանքին, որ գլխավոր ցիկլը, որը մեր մոտ հանդիսանում է in, յուրաքանչյուր իր քայլում ստիպում է, որպեսզի ներքին ցիկլը, այսինքն g ցիկլը կատարվի ամբողջությամբ։ Եվ միայն նրա կատարումից հետո i փոփոխականի արժեքը ավելանում է 1-ով։ Այս դասի համար նախատեսված էր այսքանը, շնորհակալություն ուշադրության համար եւ մենք հաջորդիվ արդեն կքննարկենք զանգվածները C# ծրագրավորման լեզվում։ Շնորհակալություն ուշադրության համար եւ ամենայն բարիք։